Ov Batmet Sezim Batmut Yunus. Ոչ մեգանիգա կիցազե ամբողջապես։ Փայց որ չափալ թերի ըլլալը սազնիտ, սրդերնիտ հուզվերը։ Եվ մխիթարանքներ խրգերեք, որոնց համար շնորհակալ եմ։ Ես ալ գիտեմ, որ լույսին կովն է միշտ խավարը։ Եվ անոր համար շատ անգամ նույնիսկ եթե դխուր ըլլամ, կչանամ խնդալ։ Բայց անանք խավարներ կան, որոնց վրա դուք կաղապար չունիք, և չեմ ուզեր, որ ալ ունենաք։